Հայաստանի հարավպետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը բազմից է հպարտացել, որ այսպես կոչված նոր Հայաստանում ճանապարհաշինության մեծ թափով եւ ամենաբարձր մակարդակի է իրականացվել։ 2019 թվականին նա հայտարարել է, որ հիմնանորոգվել է շուրջ 360 կիլոմետր պետական նշանակության ճանապարհի եւ սա այնքան է, որքան 2013-ի 17 թվականներին կատարված նույնանման աշխատանքները միասին վերցված։ Չնայած 2000 տվականի կորոնավիրուսային եւ պատերազմական տարբան իշխանությունները հայտարարեցին որ հասցրել ու ամբողջ Հայաստանի հարավպետության տարածքում իրականացրել են մեծածավալ շինարարական աշխատանքներ Կապիտալ ճանապարհինության համար հատկացվել է 22 միլիարդ դրամ՝ նորոգել մոտ 500 կիլոմետր ճանապարհ։ 2020 թվականին Հայաստանի Հանրապետության տարածքային Կառավարման և Յենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը հայտարարել է, որ ողջ դեպքերում հնարավոր է լինում ճինարություն այնպես անել, որ նախապես նշված պայմանագրային գումարից քիչ գումար ծախսվի։ Փոխարենը նախարարը պատրաստ է հավելյալ գումար ծախսել ճինարության նկատմամբ տեխնիկական հսկողություն իրականացնող ընկերությանը ունների աշխատանքի ворակը բարձրացնելու ուղությամբ ըստ նոր նր, նորմերով վերահսկող ընկերությունները կկարողանան ворակի դիմաց ավելի շատ գումար վաստակել ворնել գույքը խթանի նրանց ավելի արդյունավետ աշխատանքը մամուլում շրջանառվում է նախարարի այս մտեցման մասին հ հրաարակում ըստ որի ավտոմոբիլային ճանապարհների շինարարության համար նախահաշվային փաստաթղթերի հիման վրա շինարարության ворակի տեխնիկական հսկողության գործընթացը 2019 թվականին փաստացի վերաձևակերպվել է որ մաս ինժեներական հսկողություն եւ խորհրդատվության տրամադրում ծառայությունների մատուցման գործընթացի միաժամանակ փոփոխվել է 2008 թվականի Հայաստանի հարաբեության քաղաքաշինության նախարարի հերամանով տեխնիկական հսկողության համար ծառայության արժեքը ս համանված օբյեկտի նախահաշվային արժեքի 1% փոխարեն 2019 թվականին դարձել է 5% եւ ներառվել պետական բյուջեում որպես առանձին ծախսային հոդված դուրս գալով նախահաշվային արժեքից ըստ հարաբարակման Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի հունիսի 25-ի որոշմամբ եւ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարար Սուրեն Պապիկյանի անմիջական լոբինգով հաստատված մի հրաման ըստ որի նախարարին թույլատրեցին Cox Consult ընկերությունից 1 անձից գնման ընթացակարգով ձեր բարել լ տեխնիկական հսկողության ծառայությունները ինչպես նաև սամանվել էին այն ավտոմոբիլային ճանապարհների ցանկը որոնց նկատմամբ շինարարության որակի տեխնիկական հսկողությունները իրականացնելու նույն կոքս կոնսալթ ընկերությունը 2020 թվականին պետական բյուջեի ճանապարհային ցանցիoverline լավում ծախսային հոդվածով սամանվել է 83.3 միլիարդ դրամ իսկ 2021 թվականին պետական բյուջեի նույն հոդվածով ավելի քան 66 միլիարդ դրամ Եթե հաշվենք առնում դեռ 2019 թվականին Սուրեն Պապիկյանի տեխնիկական հաշգողության համար ծախսած 5% -ը եւ համադրում 2020 թվականի 83.3 միլիարդ դրամի եւ 2021 թվականի 66 միլիարդ դրամի հետ, ստացվում է, որ միայն 2020-ից 2021 թվականներին ասֆալտապատման համար հատկացված 149.3 միլիարդի 5% -ը կազմում է 7.465 միլիարդ դրամ, որը այսօր վա փողաշեխով կազմում է ավելի քան 14 միլիոն դրամ։ Այս գումարը ըստ հրաապարագման հեղինակների գրبانել է Հենց Սուրեն Պապիկյանը։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը մի քանի օր առաջ հրաապարակել է Հայաստանի հարաբեության պետական պաշտոնյաների եւ նրանց հետ փող կապակցված անձանց 2020 թվականի հայտարարագրերը։ Աս ներկայացված փաստաթղթերի Հայաստանի հարաբեության տարածքային կառավարման եւ յենթակառուցվածքների նախարարի պաշտոնակատար Սուրեն Պապիկյանի 2020 թվականի բանկային հաշի ներимоնածորտները տարվա սկզբում կազմել են մոտ 13 միլիոն դրամ, իսկ տարեվերջին ավելի քան 8 միլիոն դրամ։ Փոխարենը որպես կանխիկ դրամ տարեսկզբին ներկայացվել է 0 դրամ, տարեվերջին այս գումարը աճել է կազմելով 5 միլիոն դրամ։ Դոլարային արտահետությամբ ևս տարեսկզբին 0 էր, տարեվերջին 8000 դոլար։ եվս, է, Եվրոյով գումարը տարեսկզբին նույնպես 0 էր, տարեվերջին արդեն 1000 եվրո։